Աշխարհը մի երաժշտություն է, որին պետք է հորինել խոսքեր։ Ջերմ խոսքերով ասում ենք բարի օր, սիրելի հանրային հեռուստադիտող, մենք սկսում ենք Ուշագիր Մեղեդի հատուկ թողարկումները բարեգործական նպատակներով։ Մայստրո ողջույն, իմ պատվավոր քաղաքացի մայստրո Եռյակը, որ այսօր երաժշտական ուժերը փորձելու է ու միավորներ վաստակի բարեգործությանը միտված, հետևյալն է։ Օհո, Աշոտ Ղազարյանը, Ժուլիետա Բաբայանը և Կարեն Քոչարյանն են այսօրվա մեր հյուրերը։ Մեզ մանկությունից ծանոթ, ջերմ, բարի ու դրական մարդիկ։ Բարի գալուստ, հարգարժան Եռյակ, մեզ մոտ բարեգործական տոնական թողարկում է, յուրաքանչյուրիդ միավորը հարյուրապատկվելու է ու դառնա գումար, որ մենք ուղղելու ենք, որտեղ կասենք, ամանորին արդեն մոտ։ Լավ եք, չէ՞, այնքան պայծառ եք, այնքան լավ եք, այնքան հարազատ եք, որ ես անդադար ուզում եմ ծափահարություններ հնչեցնել Աշոտին, Ժուլիետային ու Կարենին։ Մենք ունենք հետևյալ կատեգորիաները՝ կատակ երգեր ունենք, համաշխարհային հիթեր ունենք, հույս ու կարոտ երգեր, որտեղ հանդիպում են այս կատեգորիաները, ու բազմաժանր երգեր ունենք։ Աշոտ, որը կուզեք, պարոն Ղազարյան։ Սկսում ենք արդեն։ Այո։ Կարա մի քիչ սկսել եմ, մի հատ բան։ Ներածական խոսք ունեք։ Հա, բան եմ ուզում ասել։ Համեցեք։ Տարիներ առաջ մի սենց պատմություն կար, էլի, որ մի հիմնարկությունում հայտարարություն են տալիս, որ պահանջում ենք աշխատողներ, այսինքն գեղեցիկ աղջիկ, երիտասարդ, որը լավ տիրապետում է անգլերենին, ֆրանսերենին և ռուսերենին։ Շատ հին սա պատմություն է։ Մի աղջիկ կա գալիս, սրանք ուրախանում են, որ վերջապես մեկը գտնվեց, անգլերեն գիտի, ռուսերեն գիտի, ֆրանսերեն գիտի։ Գալիս նստում, ասում է, «Աղջիկ ջան, անգլերեն գիտես», ասում է։ Բա, ասում է, «Ֆրանսերեն», ասում է։ Ասում է, «Ռուսերեն», ասում է։ Բա, բան չես եկե, ասում է, եկել եմ ասեմ, որ իմ վրա հույս չդնես։ Հիմա ես ուզում եմ ասեմ, այսօր իմ վրա հույս չդնես։ Աշոտը մեզ հետ է, բարի ու դրական տրամադրությունը հաստատ հուսադրող է լինելու։ Կատակ երգեր։ Կատակ երգեր, ո՞ր երրորդն ես ուզում, Աշոտ։ Առաջինը։ Առաջինն եք ուզում։ Համեցեք, պարոն Ղազարյան։ Ավլեն թափեմ կոշին, ավլեն թափեմ կոշին, գիշերը։ Յարո ջան, խլմլամ քո դոշին։ Էրոտիկ բնույթի երգեր եղել են փաստորեն ժողովրդական երգերի մեջ, չէ՞, Աշոտ։ Այո։ Ավլեմ թափեմ փոշին բերում է ձեզ 80 միավոր, խաղի մեջ է Աշոտը, իսկ դուք, եթե գիտեք, արագության մեջ Ջուլիետա և Կարեն, սեղմեք կոճակը։ Ինչ եք ընտրում, պարոն Ղազարյան, դուք։ Չորրորդը էլի կատակ։ Չորրորդը։ Նույնի չորրորդը։ Այո, Կարեն։ Սիրուն, սիրուն ես, ծաղկած ծաղկած գարուն ես։ Իմ սիրունիկ յար։ Սևուկ սիրուն ես։ Արհավայ։ Կարենը ունի 70 միավոր։ Կեցցեք։ Կարեն, դուք խաղի մեջ եք։ Շարունակենք։ Շարունակում ենք կատակ երգերը։ Երկրորդը, երրորդը։ Երկրորդը։ Երկրորդը։ Համարյա կիսապոկը։ Ես էի, չէ՞։ Աշտարակի պոպոկը, համարյա կիսապոկը, համարյա ջան։ Այո, կատակ երգերը շարունակվում են։ Մեր մասնակիցները շատ լավ կարող են կռահել։ Մնում է, որպեսզի մեր սիրելի Ջուլիետան էլ մի քիչ միավոր ունենա, եթե Աշոտն ու Կարենը թողնեն։ Կարեն, լսում ենք։ Փորձեմ Աշոտից երրորդն էլ խլել կատակ երգ։ Կատակ երգերից երրորդը։ Սա է։ Մեր ընկեր Ռոստելեկոմը 60 միավորը կդարձնի 120, եթե ճիշտ կռահեք։ Ուշադրություն։ Կեցցեք, ճիշտ է։ Ո՞վ է։ Ո՞վ է։ Ես էի։ Կարենն է։ Կարևորը եռյակը ու մի կոլեկտիվի զգացողություն, միասին են խաղում։ Ճիշտ է, կատակ երգերը ավարտուն տեսքի հասցրեցինք, պարոն Քոչարյան, մենք ունենք համաշխարհային հիթեր, հույս ու կարոտ ու բազմաժանր երգեր։ Հույս ու կարոտը ինչ է։ Հույս ու կարոտը երգեր, հայերեն երգերի դեպ, որտեղ կա հույս, կարոտ։ Ահա։ Սեր։ Բազմաժանր ամեն ինչ։ Բազմաժանրը ռուսերեն երգեր, հայերեն Լավ, փորձենք բազմաժանր։ Բազմաժանրի որերորդն եք ցանկանում։ Երրորդը։ Համեցեք, Կարեն, ձեր ժամանակների երգը։ She's kills a լարիկ։ Ահա, գիտի, գիտի, պարել է, պարել է, Կարեն։ Բոնի եմ, բոնի եմ։ Բոնի եմ։ Daddy Cool, այո։ Չգիտես ինչի այսօր խաղին գալուց ես այս երգը հիշել եմ ճանապարհին։ Տեսնում եք։ Daddy, Daddy Cool։ Մնում ենք նույն տեղը։ Մնում ենք նույն տեղը։ Իսկ որերորդը։ Առաջինը։ Առաջինը։ Համեցեք։ Չկա դեռ։ Չկա պատասխան։ Տարիներ, Արման Հովհաննիսյանը գեղեցիկ մի երգ ունի, տարիներ։ Կոչվում էր։ Խայտառակ եղանք, մնացինք։ Բացարձակ, վերջապես Ջուլիետան կընտրի ենթաբաժին։ Հույս եւ կարոտ։ Հույս եւ կարոտ։ Այո, հույս եւ կարոտ։ Հարգարժան Ջուլիետա ջան, իսկ որ երրորդն եք ուզում դուք։ Առաջինը։ Առաջինը։ Տենց։ Շատ գեղեցիկ երգ։ Հուսով երաժիշտը։ Առագաստ։ Հուսո Առագաստ է, այո, վերցրու քեզ հետ, սրտերը մեր, այո, Զորիկյանի ու Արմեն Մովսիսյանի երգն է, այո։ Ինչ ենք անում, հույս ու կարոտ ենք մնում, թե ուր Հա, գնանք։ հույս ու կարոտ, երրորդը։ Հույս ու կարոտի երրորդը հնչեցրեք։ Մի շատ լավ ֆիլմում հայրենական արտադրության անգամ սաունդտրեքն էր հնչում։ Հայկո։ Հա, Հայկո, Հայկո, հա, Հայկո։ Ոչ ոք չսեղմեց, արդեն ուշ էր։ Սեղմել էի։ Հարգարժանս։ Սեղմեցիր, սրեցիր, ասա թե։ Հայկոյի երաժշտությունը։ Հայկոյի երաժշտությունը ընդունենք առաջին փուլի համար, որպես ճիշտ տարբերակ։ Մի վախեցիր ներ, այո։ Մի վախեցիր ֆիլմը։ Աշոտ, ընտրիր կատեգորիա։ Ընտրեք, պարոն Ղազարյան, ընտրեք։ Հույս ու կարոտ, չորրորդ։ Չորրորդը թող հնչի։ Ղազարյանի սրտով թող լինի։ Թրջեի։ Աշոտ Սացյան, Մարտիկի երգը։ Ճիշտ է, Մարտիկի երգը։ Այն ինչ ես պետք է որպես հավելյալ ինֆորմացիա տայի, Ղազարյանը ասաց արդեն։ Տեսնեի, ուզում է այս երգը, այո։ Հույս ու կարոտ ընտրենք վերջին Երկրորդը։ Երկրորդը։ Սարերիս։ Ես էի, բայց Հովին մեռնեմ։ Կիլիկիա։ Կիլիկիան է, այո։ Գաբրիել Երանյան, Նահապետ Ռուսինյան։ Կիլիկիա։ Ես էլ իմացա սարերով։ Ինչ լավ է չսեղմեցիր։ Սեղմել էի, բայց առաջինը, այո, Կարենն էր։ Կարեն ջան, ունենք բազմաժանր երգեր և համաշխարհային բազմաժանրի։ Բազմաժանրի որ երրորդ է։ Երկրորդ։ Երկրորդ է։ Я прошу, Ինչ արագ է хоть не надо. 17 ակնթար, տարի վերջի է։ Երգում են Կապսոնը, Իոսիֆ Կապսոն։ Աշոտը միանգամից է տալիս ինֆորմացիան, շատ ճիշտ։ Не забудь меня. Ես տարի վերջի կոշիկի համարն էլ կարամ ասեմ, 42։ Միխայել Տարիվերջիև, այո։ Աշոտ, Ջան։ չես թողնում Ջուլիան մի միավոր գոնե։ Արի, ես անգամ ես ու դու լռենք։ Հա, էլի։ Իմանանք էլ չսեղմենք։ Давайте. Լավ, այս չորրորդը, վերջացնենք։ Բազմաժանրի Այո։ չորրորդը։ Ջուլիա ջան, այդ թողնում։ Ասա, Ջուլիա ջան։ Որովհետև Այո։ Այո, այո, այդ այոն է։ Հոլիվուդում խոսում են հայերեն, Հայերեն, որովհետև Թաթայի երգն է, Թաթա Սիմոնյան։ Հայերեն։ Հա, երեն։ Թաթա Սիմոնյան։ Վերջապես 60 միավոր ունի Ջուլիետան։ Էս այն ջենտլմեն տղերք էստեղ կան։ Հա, Կարեն ու Աշոտ։ Արի մենք այսօր ընդհանրապես լռենք, Կարեն։ Չէ, չէ, ընդհանրապես Արի պետք գնանք։ Միանգամից երրորդ։ Դե մենք գնացեք, Ջուլ ջան, թերևս։ Չէ, չէ, սա Համաշխարհային հիթերն են մնացել, ո՞րն ես ցանկանում։ Առաջինը։ Առաջինը։ Հա։ Գիտի Կարեն Քոչարյանը։ Չելենտանո։ Դե մի օգնե։ Չելենտանո։ Ոսկերը չեմ կարա, իտալերեն, Չելենտանո։ Պրոֆեսա կոչվում է երգը, ընդունում ենք որպես պատասխան։ Չելենտանո, այո։ Աշոտ, բայց եթե դուք չեք սեղմում, մի էլ օգնեք, մի փոքր մրցակցենք։ Հա, տենց, հա, հա, լավ։ Իհարկե, երրորդ օգնել կարող Լավ, լավ։ Երրորդը։ Կարեն, պետք է որ էլի պարած Սանի։ լինես։ Սանի։ Ոնի է։ Ճիշտ է։ Կարեն։ Կարենը շատ ակտիվ երիտասարդություն է ունեցել։ Եվս մեկ երգ լսենք համաշխարհային հիթերից, Կարեն։ Երկրորդը։ Շատեր։ Այո, Աշոտ։ Bésame mucho։ Bésame mucho, համբույրին, այո։ Ամուր համբույրի երգը լսեցինք։ Bésame mucho։ Մենք կարող ենք ամփոփել առաջին փուլը, սիրելի բարեկամներ, որի արդյունքներով Կարեն Քոչարյան ունի 450 միավոր։ Աշոտ Ղազարյանը մի փոքր ետ են գնում 410 միավորով, իսկ մեր սիրելի Ջուլիետան դեռ իրեն կդրսևորի երկրորդ փուլում 60 միավոր ունի, բայց ունի լավ տրամադրություն, ծափահարություններ մեր եռյակին, հանեցեք, մի փոքր շունչ քաշեք, գնացեք, գնացեք, Ջուլիետա, Կարեն, Աշոտ։ Հաճելի եռյակ, լավ մարդիկ և իհարկե գուշակություններ։ Օ երաժշտական կլոր, վերադարձնում են հրաշալի եռյակին։ Աշոտ Ղազարյան, Ջուլիետա Բաբայան, Կարեն Քոչարյան։ Հեքիաթային եռյակը մասնակցում է երկրորդ փուլին։ Համեցեք երկրորդ փուլի մեր ենթաբաժինները։ Հետևյալն են՝ երաժշտական ծաղկեփունջ, երգեր, որտեղ հանդիպում են ծաղիկների անուններ, ծաղկային, գնանք կինո, ֆիլմերից ռուսական հիթերն են և անկախության սերունդը այսօրվա երգիչ երգչուհիները։ Ամենահարուստը, Կարեն, դուք եք։ Ինչ եք ընտրում։ Ընտրենք, գնանք կինո։ Գնանք կինո։ Գնացինք։ Գնացինք։ Ասա, Աշոտ։ Այ, Զգուշացիր ավտոմեքենայի։ Դիրգիս ավտոմոբիլը, ճիշտ է։ Անդրեյ Պետրով։ Այո։ Սմակտունովսկին էր խաղում, եթե։ Այո։ Եֆրեմով, Ժոնով, Ժոնով, Այո, հրաշալի ֆիլմ։ Ասեք։ Միրոնով, Միրոնով, այո։ Պապանով։ Պապանով։ Այո։ Գանգուշերի գիրքը։ Գնանք կինո էլի, Աշ։ Գնացինք։ Գնացինք։ Այո։ Մեր ֆիլմն է։ Սպանված աղավնի։ Չէ, հեղինակը նույնն է, բայց Նժդեհն էր այս մեկը։ Ղազարյանը երկու երգ բաց է թողնում, ցավոք սրտի։ Գնա, գնա, հանգստացի։ Երկու երգ առանց Ղազարյանի։ Ջուլիետա ջան, Հա ջան, վերջապես Ղազարյանը չկա։ Հանգիստ շունչ քաշի։ բայց Կարենը կա։ Կարենը կա, հա, համաձայն եմ, վտանգավոր է։ Որ ենթաբաժինը կուզեք։ Երաժշտական ծաղկեփունջ։ Ծաղկեփունջ։ Թող հնչի։ Տա, տա։ Այո։ Տա-րա-րա-րա-րա-րա-րա։ Շատ լավ, իսկ հետո ում համար է։ Խոսքերը։ Ում համար է։ Քեզ համար է։ Ինչը, որ ծաղկի տեսակը։ Ես համար։ Բոլորս աշխատում ենք քեզ համար, նայ։ Քեզ համար է։ Քեզ համար է, ես։ Լավ որ պատժված եմ, եկել էլ չկար։ Շիրում են այ ուզում։ Աշոտի երգն է։ Բաղդասարյանի գործն է։ Կանցնի օրը և Ու բոլորը քեզ նայում են տխուր։ Խոսքերը չեմ հիշում, է։ Հիմա Ընտրում եք կատեգորիա։ Որն եք ուզում, մնանք նույնում։ Հա, ծաղկեփունջ։ Ծաղկեփունջը։ Շարունակվում է։ Այո, Կարեն։ Белые розы, белые розы։ Ճիշտ է։ Վերադառնում է Աշոտը մեզ մոտ, Սերգեյ Կուզնեցովի Белые розы երգ, այո։ Լասկովի մայ, չէ՞։ Այո։ Շատունով։ Ասա, Կարեն։ Շարունակենք ծաղկեփունջը։ Շարունակում ենք։ Այո, Կարենն էր առաջին։ Ամպիտը։ Չէ։ Այնտեղ ծաղիկ Չէ, ծաղիկ չկա։ Կարենին ենք պատժում երկու երգով։ Կպավված։ Ծիծաղում էին, չէ՞։ Հասար մուրազիտ։ Ծիծաղում են Իսկ երգը հիշեցիք։ Պարտեզում վարդեր վարդեր կսպասվեր։ Լավ, Ջուլիետա, ընտրեք երգ։ Ծաղկեփունջը։ Ծաղկեփունջը, այո, ծաղկեփունջ, վերջին գործը։ Փոքրիկ տղան մի վարդ կարեց դաշտի մեջ։ Այո, այո։ Փոքրիկ տղան մի վարդ տեսավ։ Դաշտի մեջ է, Ծաղկեփունջը վերջացավ։ Ծաղկեփունջը վերջացավ, այո։ Կինո։ Կինոն ունենք։ Կինո։ Գնանք կինո։ Գնացինք կինո։ Չկա տարբերակ։ Սպիլբերգի օսկարակիր ֆիլմերից, շատ աղմկահարույց ֆիլմերից։ Սև ու սպիտակ ֆիլմը։ Չկա տարբերակ, Շինդլերի ցուցակը կար։ Կարեն Քոչարյանը վերադառնում է իր տեղը։ Ինչ եք անում, Ջուլիետա, դուք ասեք։ Անկախության սերունդ։ Անկախության սերունդն է ընտրված։ Ծանոթ է։ Շատ ծանոթ է։ Շատ ծանոթ է։ Եթե երգչին ասեք անգամ կհամարեմ ճիշտ։ Արամ է։ Ո՞վ է։ Արամ է։ Դե դուք չեք, Աշոտ։ Ուզում էի ասեի Արամ է։ Արամ է։ Ճիշտ է, Կարեն, Արամ է, արցունքից մեջ։ Այո։ Ես եմ խոսքերը գրել, ոչ մի խոսք չասացեք, ես ինձ վատ եմ զգում, բայց ոչ։ Խոսք Ավետ Բարսեղյանի։ Ասեք, անկախության սերունդը շարունակենք, Կարեն, թե ռուսական հիթերը ձեզ ավելի Չէ, անցնենք ռուսականը։ Ռուսական հիթերի անցանք։ Պուգաչովը, Ալլա Պուգաչով։ Առլեկինո, Առլեկինո։ Այո, смешить. Все труднее день за днём։ Երգը, որ նրան փառք բերեց։ Այո, Պավել Սլոբոդին և Դարձյալ ռուսական, հա։ Ուր ենք գնում։ Ռուսական։ Ռուսական։ Մեր հայրենակիցի երգն է։ Այո, Կարեն։ Սարուխանովի երգն է։ Սարուխանովի երգն է։ Սկրիպկա լիսա։ Սկրիպկա լիսա, սկրիպկա լիսա։ Բրավո։ Ճիշտ է։ Կարեն, ընտրեք ենթաբաժին։ Շարունակենք ռուսական։ Շարունակում ենք ռուսական երգերը։ Կարենն է։ Գազմանովի երգը։ Գազմանովի երգն է։ Я морячка, ты моряк։ Я морячка, ты моряк, այո։ Մեկ երգ դեռ ունենք ռուսական հիթերից։ Եկեք վերջինն էլ գնանք։ Վերջինն էլ լսենք։ Սա գիտեք բոլորդ։ Ասա, ասա։ Если в саду даже шорох. Մեծ մոսկովյան երեկո։ Այո։ Подмосковные вечера։ Կեցցես, Աշոտ։ Չեն թողում։ Ավետ, չեն թողում։ Չեն թող, խեղդած եմ, բա։ Չեն սիրում էլի մեզ, չեն սիրում։ Աշոտ, ունենք Գնանք կինո ենթաբաժնից և անկախության սերնդի երգիչները։ Գնանք կինո։ Գնացինք։ Շերբուրգսկի զոնտիկ։ Ճիշտ է, Շերբուրգ անձրևանոցներ։ Միշել Լեգրան, այո։ Ճիշտ է։ Մնաց անկախության սերունդը, ուզած չուզած պետք է մերոնց գուշակեք։ Հավատում եմ, հավատում եմ, որ Սիրուշը Սիրուշը, ճիշտ է։ Գուշակված է։ Շարունակեցինք։ Մնաց մեկը, հա։ Երկու։ Անկախության սերունդից։ Անկախության սերունդից երկու հոգի են մնացել։ Ես ու դու, Աշոտ։ Արա, շատ ծանոթ է։ Շատ ծանոթ է, որովհետև ես ու տղատ ենք գրել այս երգը։ Երկու տղա։ Իսկ դու չգիտես։ Բա Արման ջան, բա այ հայրիկը այսպես է մեր անում։ Իմ տղան ա գրել։ Այո։ Արդեն ուշ է։ Ես էլ Երկուսից մեկ Էսի ծանոթ երգ ա։ Ռազմիկի երգ։ Ռազմիկ Կամյանը։ Եվ վերջապես անկախության սերնդից եւս մի երգչուհու լսենք։ Օգնում եմ ձեզ։ Շատ գեղեցիկ մի երգչուհու։ Մերոնք, ձեզ չգիտեմ։ Մեծ սերունդը չի լսում հայկական էստրադա, ոնց հասկացաք։ Անկախության սերունդը։ Շատ ծանոթ է։ Եթե չեմ սխալվում, Կրիստինե Պեպելյան։ Ճիշտ է, պատահական չի լինում ոչ։ Այո, պատահական։ Վերջացել է։ Ու վերջում կռահված է։ Բարեկամները, հարցաբազան երաժշտական ավարտուն տեսքի հասցրեցինք ու արդեն ժամանակն է ամփոփենք։ 1293 միավոր ունի Աշոտը Ղազարյան։ 1436 միավոր ունի Կարենը։ Տղամարդկանցով ճնշեցին մեր փուխր հրաշալի Ջուլիետա Բաբայանին, ու մենք ծափահարում ենք ու ասում շնորհակալություն, հանձնում Ռոստելեկոմից նվերը։ Բարեկամներ, ցտեսություն, գնացեք պատրաստվեք երաժշտական աճուրդի։ Ջուլիետա, կհանդիպենք։ Մեր սիրելի Ջուլիետան մրցակցությունից դուրս եկավ ցավոք սրտի, իսկ ահա Ջուլիետայից բացի Ռոմեոները, Կարենն ու Աշոտ Ղազարյանը մեզ հետ են, երրորդ փուլն են անցել, իմ հուշումից հետո Կարենը կսկսի, չէ, Կարենին կողքին, այդտեղ, հուշում, հետո 7 նոտայից մինչև 3 սակարկում։ Երգ այն մասին, թե որքան տարբեր կերպարանքներով կարող է հանդես գալ նա։ Կարեն, քանի նոտայից կփորձեք։ 7-ից։ 7-ից։ Էս տղան էլ 6-ից։ Հələ մի հատ փորձի տնամ ոնց Մի հատ փորձեք 6-ից։ Լռություն, երաժշտական ձեռք 6 նոտա Ղազարյանի համար։ Նա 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 նա։ Ֆրանսիական, հա։ Շարլ Ազնավուր։ Շարլ Ազնավուր, շի, բրավո, կեցես։ Նա։ Մեկ միավոր ունի Ղազարյանը։ Երգ այն մասին, թե ինչ էր շարունակ կրկնում թփերում խաղացող քամին։ 18 նոտայից ես կգուշակեմ այս երգը։ Ունենք այդքան նոտա, 7։ 7։ Դուք Կարեն։ 6։ Դե ասեմ 5։ Ուզում Կամ ես ասել, թողեք ուզում ես մի 6 ասել։ նոտայից։ Չնայած այս երգը Աշոտ արժանի է սակարկման։ Հա։ Ստեղ թագավորի տղեն ասեց 5։ 5։ 4։ Ահա։ Գնացինք։ Գնացինք, 4 նոտա։ Բո, այ քեզ բան։ Երգ այն մասին, թե ինչ էր շարունակ կրկնում թփերում խաղացող քամին։ Հուշումը ձեզ ոչինչ չի ասում։ Չէ։ Կարեն։ 1, 2, Կարեն։ 3, Կարեն, ցավոք սրտի։ Լսում ենք, գիտեք, հաստատ գիտեք։ Ես Բաբաջանյանի մեծ սիրահար։ Տեսնում ես, Կարեն, Զեփյուրն էր խաղում, Զեփյուրն էր թփերում։ խաղում թփերում։ Արսերը Երկու միավոր արդեն Ղազարյանին, հակաֆաշիստական լեգենդար ֆիլմում հնչող երգ, որը կանչում է զվարճանալու։ Ոչ հայերեն։ Ֆաշիստով։ Հայերեն չէ, հայկական ֆիլմ չի։ Չէ։ Ռուսական։ Ոչ էլ ռուսական։ Արտասահմանյան։ Հակաֆաշիստական լեգենդար ֆիլմում հնչող երգ, որը կանչում է զվարճանալու։ Քանի նոտայից, պարոն Ղազարյան, կփորձեք այն Յոթ։ մշակել։ 7։ Իսկ դուք, Կարեն։ Դե ասա 4, 3, տենց։ Կարաս էլի ասես քո։ Լավ, գուշակի։ Գուշակի։ 7 նոտայից, Աշոտ, յոթ նոտայից։ հակաֆաշիստական ֆիլմ, Հակաֆաշիստական։ լեգենդար, Լեգենդար։ որ զվարճան Կանչում է։ Давай։ Գնաց։ Որ ֆիլմ։ Շուր։ Արա սպասի։ Շատ ծանոթ։ Մեկ։ Վասի, ինչու՞ շտապում, կան մի հատ կոֆե խմենք, բա։ Աշուտ։ Կաբարե։ Ճիշտ է։ Կաբարե ֆիլմից է։ Լայզը Մինելի։ Հաստատ հուշեցին քեզ։ Այս երաժշտությունը ո՞նց կարելի է։ Սուպեր խաղ է անցնում։ Արդեն սուպեր խաղին կմասնակցի Աշոտ Ղազարյանը, իսկ մենք Կարեն Քոչարյանին հրաշալի խաղի համար ասում ենք շնորհակալություն, որովհետև նա շատ գեղեցիկ խաղ ցուցադրեց այսօր մեզ, Ռոստելեկոմից նվեր։ Գնացեք, գնացեք միասին իրար խոսքեր ասեք ցտեսության և Աշոտի հետ կհանդիպենք։ Խաղը սկսվեց Ջուլիետա և Կարենով, իսկ մրցակցությունը հաղթահարեց վերջնական Աշոտ Ղազարյանը։ 1293 միավորով, սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ սա տոնական բարեգործական խաղ է և եթե Աշոտ Ղազարյանը հիմա կարողանա հաղթել սուպեր խաղը, ապա միավորները կկրկնապատկվեն, հետո կհարյուրապատկվեն և մեր զամբյուղում կհայտնվի ևս մի հրաշալի կլորիկ գումար բարեգործության համար։ Աշոտ ջան, Աշոտ, պատրաստ եք։ Նու։ Մարդ հեքիաթից։ Այո։ Ծափահարություններ Աշոտին։ 30 վայրկյան և գնացինք։ Սաֆարյանը ի՞նչ էր ասում Արսենը։ Ի՞նչ էր ասում Աշոտ ջան։ Վայ, վայ, վայ դու։ Ո՞նց։ Գիտես։ Անցանք առաջ։ Անցանք, լավ, առաջ անցանք։ Очи չորնե։ Չէ՞։ Очи չորնե։ Ընդունված է պատասխանը։ Այո, ճիշտ է։ Հաջորդը։ Այդպիսի խումբ կար, կոմբինացիա անունով։ Հուպտոր, հուպտոր։ Այնտեղի տղա։ Նա, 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 նա։ American. American Boy, ճիշտ է, Boy, boy, Աշոտ։ Քո ընկերոջ հեղինակած գործն է, ուշադիր։ Հա, Արա Գևորգյան, հա, Արցախ, Արցախ։ Ճիշտ է, ճիշտ է, Աշոտ։ Արա Գևորգյան։ И зимой, и летом. Не бывало знать чудес, куда уходит детство, Зацепинն է հեղինակը, ճիշտ է, Աշոտ։ Գնացինք առաջ։ Անցանք առաջ, լավ, մյուսն ենք լսում։ Լեզգինկա։ Լեզգինկա, այո, Խաչատուրյան։ Որերորդը լսենք, 6 վայրկյան ունենք, 3-3 վայրկյանով որ լսենք, սուպեր խաղը կհասցնենք։ Սեղմիր, սեղմիր։ Արե։ Բայց դու։ Բայց դու չես գալիս, այո, Բայց դու չես Սաֆարյան։ Այո։ Հիմա մնացես մեկը, Բա սպասե։ 3 վայրկյան ու շատ հայտնի երգ, որ հետո ասելու ես վայ։ Մենք վաղը մի ընկերներ ենք, որ ուզենաս մի քիչ հուշես, հետո բացառություններ չեն անում։ Բա ընկերություն, մարդկություն, եկուս փողոցում իրար տենալ, բարևել կա, Ավետ ջան։ Ես էլ մարդ եմ, որ էլի կբարևեմ, բայց բաներ չի, բայց ուզում եմ ջիգարով բարևեմ։ Ղազարյան։ Հա ջան։ Շատ ծանր։ Ասում ես մելանինի չես, մելանի ես գիտես, որ ուզում եմ արտասնեմ, չեմ ուզում ասեմ եկա։ Կամաց ականջին ասում եմ, որ ասում եմ, «Բայ Աստված ջան, ես որտեղից կթարբերի դեր Ահա, այս հեքիաթին, Էսի ձև ես նկարել ես հեքիաթ։ Հեքիաթ, հա։ Հեքիաթ չէ, բայց լսենք երգը, ես կփորձեմ օգտակար լինել։ Գոնե հեղինակին որ ասում։ Սպասի, սպասի, մի շտապ։ Չեմ շտապում։ Դու ես միակ իմ սերը։ Դե բաբա, Բաբա, դու ես իմ միակ իմ սերը։ Միակ իմ սերը։ Միակ իմ սերը։ Այո, վերջ, մի վայրկյան մնաց մեզ Աշոտին Ռոստելեկոմ հանձնենք և սիրելի բարեկամներ ասենք, որ կրկնապատկվեցին միավորները։ Աշոտ, շնորհակալություն խաղի համար։ Ես եմ շնորհակալ, շնորհակալություն։ Իհարկե։ Սուպեր խաղը, ես ուզում եմ ասել, որ մեր բարեգործական զամբյուղում ահա այսքան միավոր, սիրելի բարեկամներ, շնորհակալություն այն բոլոր մարդկանց, ովքեր մասնակցում են բարեգործությանը։ Բարի գործեր կատարելը նախ և առաջ պետք է այն անձին, ով այդ բարի գործով զբաղվում է։ Շնորհակալություն բոլորին, մաեստրո, մենք կհանդիպենք ինչպես միշտ յուրաքանչյուր աշխատանքային օր, Հանրայինի եթերում կհնչեն այս հրաշալի հնչյունները և ես կրկին կասեմ, բարի երեկո եթերում, Գուշակիր Մեղեդի հեռուստաշոուն է։